ահաբեկիչի գործելաոճը որդեգրել է իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Տեսեք, այն ինչ որ ահաբեկում էին նույն մեր հայրենակիցներին Կիրանցում, Ոսկեպարում, հիմա արդեն այդ ահաբեկչական գործելաոճը կիրառում են ամբողջ հայ ժողովրդի նկատմամբ։ Այն ինչ որ արել է Կիրանցում, Ոսկեպարում, հիմա սահմանադրության հետ է կապված անում, ասում է, եթե չեք ուզում սահմանադրություն փոփոխություն, ադրբեջանցիների հարձակում է։ Այսինքն հիբրիդային պատերազմի, այդ որ ասում են հիբրիդային պատերազմ, ես այդ հիբրիդային պատերազմի մարմնավորումը, ներկայացուցիչը դա Նիկոլ Փաշինյանն է։ Ադրբեջանա-թուրքական տանդեմի ներկայացուցիչ հիբրիդային պատերազմի, որովհետև ամեն անգամ նոր զիջումներ անելուց գալիս է ասում է, եթե չանենք սա, պատերազմ ա լինելու։ Ու սենց շարունակ Արցախի հարցով ասեց, սահմանադրության հարցով ասում, հիմա տարածքների հարցով ասում, դրանից հետո գալու է, Աստված մի արասցե, Սյունիքի մասով ասելու է, ճանապարհի մասով որ կա։ Ու տենց շարունակ, մինչև Հայաստանի Հանրապետություն չպրծնի։ Իր պատկերացումը այդ է։ Չկա Հայաստան, չկա պատասխանատվություն։ Համոզմունք ունեմ, որ գալիք այս ընտրական պրոցեսների, էլեկտորալ պրոցեսների ժամանակ մեր հայրենակիցները իրենց վճռական ոչը կասեն այս ապազգային իշխանություններին։